Ողջույն իմ սիրելի բաժանորդներ, այսօր ես կպատրաստեմ թխվածք առանց ջեռոցի։ Մեզ անհրաժեշտ է 1 կիլոգրամ թխվածքաբլիթ, 1 ճաշի գդալ խտացրած կաթ, 250 գրամ սերուցք, 2 թեյի գդալ ժելատին 50 գրամ ջրի հետ խառնած և ընկույզ։ Սերուցքը հարելուց առաջ թողնում ենք սառնարանում մոտավորապես 3 ժամ, խտացրած կաթը ևս։ Այնուհետև հարում ենք, երբ ստանում ենք պինդ զանգված, ավելացնում ենք 1 լիքը ճաշի գդալ խտացրած կաթ, նորից հարում ենք։ Այնուհետև ժելատինը հալեցնում ենք միկրոալիքային վառարանում և ավելացնում մեր սերուցքին և նորից լավ հարում։ Կրեմը պատրաստ լինելուց հետո սկսում ենք հավաքել մեր թխվածքը։ Տարայի մեջ դասավորում ենք թխվածքաբլիթները, այնուհետև վրան ավելացնում բարակ շերտով սերուցք և մանրեցված ընկույզ, այդպես շերտերը մի քանի անգամ կրկնում ենք։ Վերջում սերուցքի վրա ավելացնում ենք գլազուր և մանրեցված ընկույզ, այնուհետև փակում ենք մեր ամանը և դնում սառնարան 8-10 ժամ, դրանից հետո կարող եք համտեսել։ Բարի ախորժակ։